Վանաձորի Քիմ Գործանի աշխատակիցները նորից ցույցի են դուրս եկել, այս անգամ ևս նրանց լսել է Մարսպետ Արթուր Նալբանդյանը, խոշոր վթարժ լորու մարզում միանգամից մի քանի մեքենաների բախման հետևանքով կամ էք զոհ։ Ձմեռը չի նահանջում ձիանարատ տեղումներ լորու մարզում, իսկ ինչ է սպասվում 911-ի այսօրվա օրագրում։ Կառավարության որոշմամբ երեխաների իրավունքների պաշտպանության հաստատություններում նախատեսվում են բեռնաթափման ծրագրեր։ Պետք է այնպես անել, որ յուրաքանչյուր երեխայի հնարավորություն տրվի մեծանալ իր ընտանիքում։ Սա գործադրի սկզբունքն է, և կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է օրվա շնորհավորանքը Վանաձոր համայնքի ավականու անդամ Սեյրյան Ղամբայրյանից, օրվա հերոսուհին սպորտի վարպետ Լիլիթ Հարությունյան։ Մոլորակն ամփոփել է մարզային իրադարձությունները, ֆորտում է եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես, նախ լորու մարզում տեղի ունեցած արտակարգ դեպքի մասին, միանգամից մի քանի մեքենաների բախման հետևանքով կամ էք զոհ դեպքի հնարավոր մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Օբերգական ավտովթար լորիում Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին Փամբակ գյուղի սկզբնամասում շղթայական ավտովթար է տեղի ունեցել։ Իրար են բախվել Ռուսաստանի Դաշնության բնակիչ 51-ամյա Անդրանիկ Բալասենյանի վարած Mercedes Vito, Լոռու մարզի Վահագնազոր համայնքի բնակիչ 46-ամյա Կարեն Հակոբյանի վարած Audi 80, Օձուն համայնքի բնակիչ 47-ամյա Վասիլ Մամաջանյանի վարած Opel Magnishi ավտոմեքենաները։ Բախման հետևանքով Opel-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց և մխրճվել ճանապարհին կայանված ZIL 130 Magnishi ավտոմեքենայի մեջ։ Վթարի հետևանքով Opel-ի ուղևորուհին Օձուն համայնքի բնակիչ 70-ամյա Շողիկ Մամաջանյանը տեղում մահացել է։ Վաչամատինյան, Համլետ Պապենյան, Մոլորակ, Փամբակ։ Հիմա Վանաձոր Քիմ Գործանի աշխատակիցները նորից ցույցի են դուրս եկել, այս անգամ ևս նրանց լսել է Մարսպետ Արթուր Նալբանդյանը, Վաչե Մատինյանի անդրադարձը։ Շոլկի աշխատողներն են, ջեկի աշխատողներ, մեկ են մեր Քիմ Պրոնի աշխատողներ են, երեք ամս աշխատարձի համար մենք ենք եկել, իստեցի աշխատողներն են, նրանից առաջուն էին 5 ամս աշխատարձ, նրանք էլ պլուս 5 ամս աշխատարձի համար։ Իրանցը մոտորապես կանգ 8 ամիս, մերը 3 ամսվա աշխատավարձ, չաշվատից մարդ ամսվա աշխատավարձ։ Մոտ 62 միլիոն դրամ, 200 աշխատողի աշխատավարձի պարտք։ Լոռու մարզպետարանի դիմաց քիմբրումցիները, Վանաձորի ջեկի և Մանաթելի գործարանի աշխատակիցները կրկին ցույցի էին։ Աշխատակիցները մարզպետարանի բակ էին եկել այն ակնկալիքով, որ մարզպետ Արթուր Նալբանդյանը կմիջնորդի, որպեսի վճարեն իրեն չվճարված աշխատավարձերը։ Մեր հավաքվելու հիմնական բուն նպատակը կապված աշխատավարձների հետ, որը որ նաև ունենք 5 ամսվա ռեջիոնի աշխատավարձը, մենք էլ ուրիշ ելք չունեինք, միակ մեր հույսը մնաց էր Մարսպետը։ Բուն հավաքվելու նպատակը աշխատավարձի մարումն է, մեր 3 ամսվա աշխատավարձը չաշված մարտ ամիսը։ Ակնկալիքները Մարսպետից մենակ ակնկալիք ունենք, կառավարությունից ոչ։ Մարսպետ Արթուր Նալբանդյանը նախ ցանկացավ ավելի լավ իմանալ խնդրի մասին, տեղեկություններ ստանալ հաշվապահությունից և պարզել, թե ինչպես են կուտակվել այդ պարտքերը։ Փորձենք նաև նոր նախարարի հետ խոսեմ, ես պարոն Ջորգյանի հետ հիմա փորձենք խոսեմ, տեսնենք ինքը որքանով է տեղացածվի, բայց համոզված եմ, որ արդեն այս խնդրի մասին ինքը ինֆորմացիա ունեն, խոսեմ ասեմ։ Ջեկի աշխատակիցները իրենց աշխատավարձը ստանալու համար դիմել են դատարան, դատը շահել են, բայց մինչև օրս ոչ մի փոփոխություն, անգամ դիմել են արդարադատության նախարարություն։ 5 ամսվա աշխատավարձի պարտք ունենք 2011 թվից, որի համար որ դատի ենք տվել և դատը շահել ենք, և մեկ էլ դեկտեմբերի ձեզքում 4 ամսվա աշխատավարձ։ Ուրեմն մենք նամակ ուղարկեցինք արդարադատության նախարարություն, այնտեղից պատասխանեցին, որ դա մեր իրավացությունների մեջ չի մտնում։ Էդի Գուլինյանով 20 տարի աշխատել է Մանաթելի գործարանում և ըստ ուժեկում նշում է, որ աշխատավարձերի պարտքը բազմաթիվ սոցիալական խնդիրներ են առաջացնում։ Պարտքերը իր հերթին, կոմունալներն իր հերթին, չգիտես խանութներից ինչ վերցնես, ինչ անես, պարտքերն էլ չես կարամ տաս, կոնկրետ չեն ասում, որ աշխատավարձը գոնե այս ամսվանը, այս օրը պետք է տան, որ կարենաս գնաս ինչ-որ մի բան, հլաշ այդ ուտելիքը, մթերքը իր հերթին, այս
կոմունալ վարձերն էլ այս այսօր էկուց պետք է անջատեն լույսերը, տանը վատառողջ կին կա, չենք կարող։ Ցուցարարներին հետաքրքրում էր նաև գործարանի հետագա ճակատագիրը։ ՋԵԿ-ի աշխատակիցները նշում են, որ անցյալ ամսում գործարանում ապամոնտաժման աշխատանքներ էին իրականացվում։ Վաճառվում էին խողովակաշարեր, գեներատորներ, սարքավորումներ և գոյացած գումարով վճարում են պարտքեր, բայց ոչ աշխատավարձի։ Մենք ինչ են ասում, մենք ինչ գիտենք, ինչ դա ինչ գու, ինչի մար են տանեմ, ով է տանեմ, ուր են տանեմ։ Մեզ ասում են, այդ գումարի պարտքն ենք մուծում։ Մեր մոտ հատ ավարտեն։ Համիկ խիմ զավոդ են կտրեմ։ Եկել ենք իմանա, մեր զավոդը պետք է աշխատի վերջնական, թե չէ, եթե չէ ժողովրդին բոլորին ախնանու բռնացած բոլին ուղարկեն տուն ու պրծնենք, այս խաղա, այս ինչա, ինչքան կարելի համբերել ցենք։ Աշխատավարձերը չվճարելու դեպքում քիմրոմցիները սպառնում են գործադուլով։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շանակում ենք թողարկումը, ձմեռը չի նահանջում, ձյան առատ տեղումներ լորու մարզում, իսկ ինչ է սպասվում, 911-ի այսօրվա օրագրում Հեմինե Յավրյանից։ Մարզայինի եթերում 911-ի օրագիրն է, օրվա ընթացքում ստացված հեռախոսազանգերի և սպասարկված հեռախոսականչերի մասին, այսօր տվյալ ներկայաղորդի 911 օպերատոր Աննա Ավալյանը, խնդրեմ ներկայացրեք հեռախոսականչերի մասին։ Ներժամային կառավարման կենտրոնում այսօրվա ընթացքում մոտ 200 զանգ է ստացվել, ունեցել ենք 2 հահազանգ ձյանշերտում արգելափակված մեքենաների վերաբերյալ, շեջբրկարները դուրս են բերել 2 ավտոմեքենա ձյանշերտի արգելափակումից։ Վանաձոր քաղաքում ժամը 16:19-ի սահմաններում հահազանգ ենք ստացել այն մասին, որ Ներսիսյան և Սանկտ Պետերբուրգ փողոցների խաչմերուկում գազատար խողովակից գազի արտահոս կա հրդեհի բռնկումով։ Թեփքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ թիվ 37 ՀՊՋ-ից։ Տուժածներին եղել տեղափոխվել են տեղի ուժերով Վանաձորի բժշկական կենտրոն, ներկապահին տուժածներին համապատասխան բռնկություն է ցուցաբերվում։ Ընդհանուր առմամբ քանի վիրավոր է եղել։ Նման ինֆորմացիա առայժմ չունենք։ Նախորդ օրերին տեղացած առածյան հետևանքով արդյոք ճանապարհները անցանելի են, թե բաց են։ Լոռու մարզում փակ ճանապարհներ չկան, ճանապարհները անցանելի են, տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Հարգելի հեռուստադիտողներ, արտակարգ դեպքերի մասին այսօր այսքանը, խոսքը փոխանցում ենք Անի Հարությունյանին, ով կներկայացնի օրվա եղանակային կանխատեսումները։ Ձմեռը համառորեն չի զիջում, իր դիրքերը արդեն գարնան առաջին ամիսը մոտենում է ավարտին, սակայն ժամանակ առ ժամանակ տեղացող ձյունը խնդիրներ է առաջացնում թե վարորդների, թե գյուղացիների և թե այն մարդկանց համար, ովքեր շտապել են անցնել գարնանային հագուստի։ Իհարկե, պետք է սենց էլ լիներ, մի օր արև, մի օր անձրև, մի օր ձմեռ հարմարված ենք ամբողջ կյանքում։ Դե գարնան եղանակը սենց պետք է լինի, մի օր արև, մի օր անձրև, գիշ մարդը, միշտ եկել այդ խոսքը մեր մեծերից։ Ծաղիկները ուշ կպացվեն, չեն սրտահարվի։ Դե սովորական մարտի նման գիշ եղանակա։ Առաջիկա օրերին հանրապետության տարածքը գտնվելու է հյուսիսային սառը օդային հոսանքների ազդեցության գոտում և եղանակի տաքացում չի կանխատեսվում։ Այս մասին տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օդերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը։ Ինչպես և կանխատեսվել էր, այս գիշեր հանրապետության մի շարք շրջաններում տեղացել է առատ ձյուն։ Կեսօրից հետո ցիկլոնը կորցրել է իր ուժը, հետևաբար տեղումները հանրապետության տարածքում աստիճանաբար կդադարեն։ Մարտի 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 31-ին կեսօրից հետո թույլ տեղումներ կլինեն Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում։ Ապրիլի 1-ից 2-ին կրկին սպասվում է առանց տեղումների եղանակ Քամին հյուսիսարևմտյան 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, ապրիլի 3-ին առանձին շրջաններում սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 2-ին կբարձրանա 2-ից 4 աստիճանով, 3-ից 3-ը նույնքան կնվազի։ Անի Հարությունյան, Արեն Ավակյան, Մոլորակ 911։ Այլ թեմաներ. Կառավարության որոշմամբ երեխաների իրավունքների պաշտպանության հաստատություններում նախատեսվում են բեռնաթափման ծրագրեր։ Պետք է այնպես անել, որ յուրաքանչյուր երեխայի հնարավորություն տրվի մեծանալ ընտանիքում։ Սա գործադրի սկզբունքն է։ Առավել պարզ տեսանյութում։ Երեխաների պաշտպանության ոլորտում Հայաստանի Հանրապետության կառավարության որդեգրած քաղաքականության հիմնական նպատակը երեխայի խնամքն ու դասիրակությունն ընտանիքում ապահովելն է։ Երեխաների խնամքի ու պաշտպանության շուրջերի հաստատություններից երեխաներին կենսաբանական ընտանիքներ վերադարձնելու, խնամակալության որդեգրման հանձնելու, խնամատար ընտանիքում նրանց խնամքը կազմակերպելու և այլ ընտրանքային այլ ծառայությունների միջոցով։ Վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության կառավարության գերակա խնդիրներից է երեխայի իրավունքների պաշտպանության համակարգի բարեփոխումների իրականացումը։ Յուրաքանչյուր տարի Հայաստանի Հանրապետության
աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից Հայաստանի Հանրապետության կառավարությունը ներկայացնում երեխաների իրավունքների պաշտպանության տարեկան ծրագիրը եւ միջոցառումների ցանկը, ինչպես նաեւ մենք ունենում ենք երկարաժամկետ ավելի ռազմավարություն նորից նույն ուրեմն տեսանկյունով, այսինքն մենք ունեցել ենք 2004-2015 թվականների ազգային ծրագիրը երեխաների իրավունքների պաշտպանության, ներկապահին մենք ունենք 2013-2016 թվականների նոր ռազմավարությունը, որից էլ հենց բխում է կառավարության արձանագրային որոշմամբ նախատեսված ուրեմն միջոցառումների ցանկը։ Իսկ ահա միջոցառումների ցանկը վերաբերում է բոլոր այն կառույցներին, որոնք առնչություն ունեն երեխաների իրավունքների պաշտպանության հետ, համայնքների խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովները, մասպետաների կառուցվածքային ստորաբաժանումները։ Բոլոր խնդիրները քննարկվում են Հայաստանի Հանրապետության երեխաների իրավունքների պաշտպանության ազգային հանձնաժողովում։ Մեր մարզում ընտրված է բեռնաթափման ծրագիր, որը վերաբերում է խնամք իրականացնող հաստատություններին։ Հիմնական նպատակը դա խնամակալական գիշերութիկ հաստատությունից երեխաներին ընտանիք վերադարձնելն է մեկ, համայնքային ծառայությունների ստեղծումն է երկու, այսինքն սրա նպատակն է, որ ընտանիքները իրենց համայնքներում կարողանան ստանալ այն ծառայությունները, որի բացակայության պատճառով շատ երեխաներ ուրեմն ուղղորդվում են խնամակալական հաստատություններ եւ երբեմն կտրվում են իրենց ընտանիքներից։ Նարեկ Սարգսյանի փոխանցմամբ ազգային հանձնաժողովի վերջին նիստում պարզ է դարձել, որ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը եւ համաշխարհային բանկը առաջին փուլով ֆինանսավորում են, որպեսզի առաջին հերթին վերակազմավորվեն մանկատները եւ գիշերօթիկ հաստատությունները։ Հիմնական նպատակը դա խնամակալական գիշերօթիկ հաստատությունից երեխաներին ընտանիք վերադարձնելն է մեկ, համայնքային ծառայությունների ստեղծումն է երկու, այսինքն սրա նպատակն է, որ ընտանիքները իրենց համայնքներում կարողանան ստանալ այն ծառայությունները, որի բացակայության պատճառով շատ երեխաներ ուրեմն ուղղորդվում են խնամակալական հաստատություններ եւ երբեմն կտրվում են իրենց ընտանիքներից։ Կառավարությունը համագործակցելով մի շարք միջազգային կառույցների հետ իրականացրեց ընթացիկ ծրագրեր, ըստ որի առաջինում կարիքների խորը գնահատումներ ստեղծված, մասնագիտական թիմը վերնշված հաստատություններում ուսումնասիրություններ իրականացրեց գնահատելով կարիքները այդ երեխաների ընտանիքներում, հաստատություններում, համայնքում, պարզելով նրանց որևէ տեղ տեղափոխելու հնարավորությունները։ Այսպիսով որոշման համաձայն մանկատները կվերածվեն մանկան տների, որն էլ երրորդ այլընտրանքը կլինի։ Իսկ հա մանկատան այլընտրանք ծառայություններից առաջին կենսաբանական ընտանիք վերադարձն է, երկրորդը խնամատար ընտանիքի գործոնն է։ Եվ ի վերջո ծայրահեղ վիճակում կլինեն երեխաներ, որոնք չեն ունենա որևէ տեղ, իհարկե մեր երկրում կլինեն նաև մանկան տներ, որոնք կլինեն ավելի փոքր մասշտաբներով, այսինքն մի ընտանիքում, ենթադրենք պայմանական ընտանիք դա անվանենք, ներկայումս դա կիրառում է, մեր երկրում կիրառվում է ուրեմն, և այդ երեխաները փոքրիկ խմբերով, ամենաշատը միջև 10 հոգի կբնակվեն մի որևէ տարածքում, որը կտրամադրի Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Մեր մարզում մենք դիտարկում ենք իհարկե դա, ներկայումս բանակցություններ են ընթանում մեր միջազգային գործընկերների հետ, տեսնենք արդյոք ինչքանով է նպատակահարմար մեր մարզում ունենալ նմանատիպ կենտրոններ։ Երեխաների իրավունքների պաշտպանության 2016 թվականի տարեկան ծրագիրը նախատեսում է բեռնաթափում նաև գիշերօթիկ խնամք իրականացնող հաստատություններում։ Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության համար 1 գիշերօթիկ հաստատությունն է, այն գործում է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական նախարարության ենթակայությամբ։ 1961-ից եղել է գիշերօթիկ դպրոց, սպասարկելով նյարդային խնդիրներ ունեցող դժվար երեխաների։ 1990-ականներին վերանվանվեց հատուկ դպրոց, իրականացնելով հիմնական կրթություն, որից հետո դարձյալ վերակազմավորվեց խոսքի խնդիր ունեցող երեխաների հատուկ դպրոց դառնալով։ 2007-ից էլ դժվար իրավիճակում հայտնված երեխաների համար դարձավ գիշերօթիկ հաստատություն։ Գիշերօթիկ հաստատությունում այսօր նախատեսված 123 աշակերտից սովորում է 110-20։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման համապատասխան արվելու է բեռնաթափման ծրագիր, ըստ որի նախատեսված է երեխաների խնամք և պաշտպանություն իրականացող հաստատություններում խնամվող երեխաներին ընտանիք վերադարձնելու բեռնաթափման և հաստատություններ երեխաների մուտքը կանխարգելու ծրագրեր։ Արդյունքը նախատեսում է հետևյալը, որ կվերադառնա ընտանիք 40 երեխա և կկանխարգելվի 60 երեխայի մուտքը հաստատություն, ինչ կլինի այդ երեխաների ճակատագրերի հետ։ Նոր որոշման մասին խոսելուց առաջ հաստատության տնօրենը որտեգրած սկզբունքն է մեջբերում ամեն ինչ երեխայի համար։ Բնականաբար ցանկացած որոշում, որը իշա երեխայի, դա լավագույն շահն է երեխայի ընտանիքում ապրելու իրավունքը,
այդ սկզբունքից ելնելով, իհարկե, մենք ողջունում ենք, ողջունել ենք և շարունակելու ենք նման մոտեցումը երեխաներին կենսաբանական ընտանիք վերադարձնելու, ինչը որ արդեն արձանագրվել է նաև կառավարության որոշման մեջ։ Վերադարձը մեխանիկական գործընթաց չէ, այն անհատական մոտեցում է պահանջում, խորքային ուսումնասիրություններ են արվում առաջին հերթին ընտանիքը հզորացնելու համար երեխային ու ընտանիքին միմյանց հետ ապրելու նպատակով, ասում է Տիկին Ներկարարյանը։ Յուրաքանչյուր երեխայի և ընտանիքների կարիքների գնահատումները իրականացվում, որը ոչ միայն մենք, մեր հաստատություն, այլև մարզում ստեղծված երեխաների կանանց և երեխաների վարչության հետ, սոցիալական ծառայությունների հետ, ուրեմն մենք մեկ թիմ ենք, ուսումնասիրում ենք որ այդ ընտանիքներին, երեխաների հնարավորությունները ընտանիք վերադառնալու, փորձում ենք աջակցել խորհրդատվությամբ, այլ ռեսուրսները ձեռք բերելով ուժեղացնել ընտանիքը և նախապատրաստել ընտանիքին երեխայի վերադարձին։ Ի վերջո, ի՞նչ է նախատեսում պետական որոշումը։ Լսեք, այս երեխաները ի տարբերություն մանկատան երեխաների ունեն ընտանիքներ։ Մենք այստեղ պետք է լուրջ աշխատանք տանենք համայնքների հետ, որտեղ այս գործ անելու է World Vision միջազգային կազմակերպությունը, համայնքային ծառայություններ ստեղծելու, համայնքներում այլընտրանքային ծառայություններ ստեղծելու առումով։ Մենք նաև հաշմանդամ երեխաների համար ենք ուզում նմանատիպ ծառայություններ ստեղծել համայնքներում, ինչպես նաև նախնական կացրագիր, ես սա կրկնեմ, նախնական պայմանավորվածություն, որ պետք է փորձարվի նաև սոցիալական փաթեթների միջոցով ուժեղացնել ընտանիքները։ Ես ասեմ, որ ներկայումս այդ ծրագիրը մեր մարզում արդեն մոտ 10 տարի արվում է առավոտ հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության կառավարության իդեմս սոցիալնախարարության հետ, անում է բեռնաթափման ծրագիր, արդեն երկրորդ տարին նաև Շիրակի մարզում է այդ ծրագիրը կատարվում, որը բավականին արդյունավետ ծրագիր է։ Մենք որոշ կառույցներից, մանկատնից, խնամքի կենտրոններից, գիշերօթիկ հատուկ հաստատություններից երեխաներին վերադարձնում ենք ընտանիք, և 1-2 տարի պետությունը օգնում է, ինչպես նաև հասարակական կազմակերպությունը իր ռեսուրսներով օգնում ենք այդ ընտանիքներին, որպեսզի երեխաները մեծանան ընտանիքում։ Նոր որոշմամբ սահմանված են նաև խնամակալության նոր ձևաչափեր՝ կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ։ Հստակ է նաև կանխարգելման միջոցառումների ցանկը, անել ամենը, որպեսզի երեխայի մուտքը կանխվի նմանատիպ հաստատություններ։ Եվ մանկատան և խնամքի կենտրոնի թիմերին վերապահված է անընդհատ կապ պաշտպանել երեխաների ընտանիքների հետ և հնարավորինս երեխաներին վերադարձնել ընտանիք։ Անպայման փորձում ենք գտնել աջակցության տարբեր ձևեր ընտանիքին հզորացնելու։ Այսինքն, եթե մենք չկարողանանք օգնել ընտանիքին աշխատանք կայուն եկամուտ ձեռք բերելու, եթե չօգնենք, որ ընտանիքը քիչ թե շատ վերանորոգվի այդ բնակարանը, հիգենային պայմանները ստեղծի երեխայի ապրելու համար, դա կլինի մեխանիկական վերադարձ։ Այսինքն, սա խորքային լուրջ աշխատանք է, թիմային աշխատանք, որին և ի պատիվ մեր մարզի, մեր հանրապետության բոլորին մարդկանց, ովքեր երեխայակենտրոն մտածողություն ունեն, համագործակցում են մեզ հետ և աստիճանաբար վերադարձը դեպի ընտանիք փորձում ենք իրականացնել։ Երեխաների կարիքների ուսումնասիրությունները բացահայտել են նախարարության համակարգի հաստատություններում երեխաների գտնվելու հիմնական պատճառները։ Հետազոտության տվյալների համաձայն երեխաների զգալի մասը 30.9%-ը հաստատություն է տեղավորվել իրենց ընտանիքների սոցիալ-տնտեսական խնդիրների պատճառով։ Հաստատությունում հայտնվելուն պես գործոն հանդես է գալիս նաև ընտանիքի կոմունալ կենցաղային պայմանները 12%, բնակարանային հարցը 11%, ծնողի աշխատանքի հետ կապված խնդիրները 7% և ծնողի առողջական վատ վիճակը 6%։ Արդյունքները ցույց են տալիս նաև, որ երեխաների գերակշիռ մասը 65%-ը կարող է վերադառնալ կենսաբանական ընտանիք, եթե բարեփոխումների շրջանակներում նրանց բնակության համայնքներում գնահատված կարիքներին համապատասխան ստեղծվեն այլընտրանքային ծառայություններ։ Չդնենք ուրիշի երեխա հասկացությունը, ուրիշի երեխաներ չեն լինում, չկա ուրիշի երեխա, եթե մեր երեխան փողոցում շփվում է այդ երեխայի հետ, ուրեմն այստեղ մյուս երեխայի դաստիարակության խնդիրն էլ ինչ-որ չափով մտնում է մեր պարտականությունների մեջ։ Որտեղ եթե մյուս երեխան անդաստիրակ լինի, մեր երեխան էլ է նրանից որոշ բաղադրիչներ վերցնելու, հետո նորից մեր խնդիրն է լինելու։ Այս հրամասն է խոսքը, մեր բարեփոխումների մեջ ընդգրկված բոլոր կառույցների հիմնական նպատակը դա հայտնաբերելն է, ուղղորդելն է, կանխարգելելն է, որովհետև նրանց մոտ որպես կանոն պակասում է ձեր վերաբերմունքը, սերը, ջերմությունը, որը ոչ մի պետական կառույց
ինչքան էլ որ ձգտի, ինչքան էլ որ լավ անի ձեզանից շատ ոչ մեկը չի կարողանել, ամենակարևորը տվեք այդ սերը, ջերմությունը, որը բոլոր տարիքներում անհրաժեշտ է մարդուն, առավել ևս փոքրիկներին։ Այսպիսով պետական այս ծրագրի նպատակն է կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների խնամքի ու դաստիարակության ապահովումն ընտանեկան կամ ընտանեկանին մոտ միջավայրում, ստեղծելով նրանց լիարժեք կյանքի կայուն երաշխիքներ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Կանանց բացառիկ միամսյակը շարունակվում է օրվա շնորհավորանքը Վանաձոր համայնքի հավաքանու անդամ Սերյան Ղամբարյանից, օրվա հերոսուհին սպորտի վարպետ Լիլիթ Հարությունյան։ Սիրելի կանայք և աղջիկներ, սիրով շնորհավորում եմ կանանց միամսյակի կապակցությամբ։ Բարձր գնահատելով ձեր դերն ու նշանակությունը բոլոր ոլորտներում, ցանկանում եմ առանձնահատուկ կարևորել հայ կնոջ դերը ընտանիքում և ընտանեկան արժեքների պահպանման բարդ ու պատասխանատու գործում։ Կանայք մշտապես աչքի են ընկնում պատասխանատվությամբ, հոգատարությամբ ու ջերմությամբ։ Հենց ձեր շնորհիվ է, որ դաստիարակում են հասարակությանը պիտանի զավակներ։ Գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, մաղթում եմ ձեզ չխամլող գեղեցկություն, անսպառ ժպիտ, առողջություն ու բազում վերելքներ։ Ցանկանում եմ, որ մշտապես գնահատված ու սիրված լինեք ձեր շրջապատողների կողմից։ Դուք եք ապրելու իմաստը և կյանքի շարունակության խորհրդանիշը։ Եղեք միշտ հաջողակ, շրջապատված միայն ձեզ սիրող ու գնահատող անձանցով։ Եվս մեկ անգամ շնորհավոր կանանց տոներ։ Վանաձոր համայնքի հավաքանու անդամ Սերյան Ղամբարյան։ Նախագծի ամենաերիտասարդ հերոսուհու հարկի տակ ենք։ Լիլիթ Հարությունյանը, չնայած ընդամենը 23 տարեկան է, հասցրել է Գյումրիից հարս գալ Վանաձոր, բալիկ ունենալ, դա էլ քիչ է սպորտի վարպետի կոչում է ստացել։ Թեթև ատլետը նշում է, որ բախտը իրեն մի քանի առումով է ժպտացել։ Լավ ընտանիքում հարս լինելուն գումարվում է այն, որ ամուսինը անձնական մարզիչն է, իսկ սկեսուրը ևս թեթև ատլետ է և ամուսնու հետ հավասար պայքարում է, որպեսի հարսը մեծ հաջողությունների հասնի։ Մի խոսքով, իսկական սպորտային ընտանիք, որտեղ գերիշխում է սերն ու համերաշխությունը, իսկ եթե վիճաբանություն, ուրեմն միայն սպորտային հարցերում, վերջում զիջում են նա, ով սխալ է։ Սպորտային հարցերում կա, որ վիճում ենք, բայց նենց տանը չէ, վեճ չենք ունենում, հիմնականը սպորտային է, և այդ վեճերը, եթե չլինի, ոնց ասեմ, ուղղությունը, իրանք որ կոմով, որ ինձ ուղղությունը ցույց են տանիս, ես մի քիչ չլսկանեմ այդ հարցում, դժվար եմ ընկալում, բայց հեշտ է։ Լիլիթ Հարությունյանի հաջողությունները շատ են, ինքը հատկապես առանձնացնում է համահայկական խաղերի 3 ոսկե մեդալները Վրաստանում տարած հաղթանակն ու բալկանյան երկրների առաջնությունում սպորտի վարպետի կոչման արժանանալը։ Իսկ առհասարակ դժվար է հաշվել նրա հաջողությունները, մեդալների մի մասը Վանաձորում են, մյուս մասը հայրական տանը։ Սպորտի թագուհի մարզաձևի թեթև ատլետիկայի վարպետի գլխավոր ցանկությունը հիմա մասնակցել օլիմպիական խաղերին, որի համար, ինչպես ինքը, այնպես էլ ամուսինն ու սկեսուրը շատ ջանք են գործադրում, և որ ամենակարևորն է, երիտասարդ սպորտսմենու հունդեր շատ հաղթանակներ են սպասվում, Լիլիթը հպարտանալու շատ առիթներ ունի, նրա հաջողություններին սպասում են հանրապետության 2 խոշոր քաղաքներում՝ Գյումրիում և Վանաձորում։ Հաջորդ բարձր արդյունքը, որ ուզում եմ հասնեմ, դա մասնակցել օլիմպիական խաղերին, և հույս ունենամ, որ կստացվի, իսկ եթե չստացվի, դեռ ամեն ինչ առջևում է։ Մարդիկ ուժնեն հարգում արդար, նաև մտքի ուժը ճարտար, գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապած մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Ձեզ ենք նայում հույսերով, մեծ հավատով հույսերով, միշտ եղեք առյուծներ, արծիվներ, միշտ ելեք վեր, ելեք վեր, ձեզ ենք նայում հույսերով, միշտ եղեք առյուծներ, արծիվներ, միշտ ելեք վեր, ելեք վեր։ Լիլիթ Հարությունյանը ևս մեկ երազանք ունի, ցանկանում է, որ իր աղջիկը Վիկտորիան ևս այս սպորտի ոլորտում իրեն գտնի։ Ոնց որ ես եմ սպորտի մեջ հաջողությունների հասել, նույնն ցանկանում եմ, որ իմ երեխան նույն սպորտսմեն դառնա, Վիկտորիան, և ուզում եմ, որ ինչու՞ չէ, իր հետ մրցումներ կնամ, իմ երազանքը տա իմ երեխայի, իմ ամուսնու,
հետ գնալ մրցումների։ Հիմա կանանց տոների մասին և նախ լսում ենք սպորտի վարպետին։ Ես բոլոր մայրերին, քույրերին, տատիկներին, բոլորին ցանկանում եմ առողջություն, մայրերին երջանկություն, թող միշտ իրանք ժպտան, և բոլոր մայրերին նաև առանձնացնում եմ իմ ծնողին, շնորհակալ եմ իմ մայրիկին, որ ինձ աշխարհը ապրել է, և ես նրան պարտական եմ, նաև շնորհակալ եմ իմ կիսուր մայրիկին, որ ինքն իմ կողքին է, օգնում է, իմ երկրորդ ծնողն է, սիրում եմ բոլորին և հարգում եմ։ Շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից, նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Լիլիթ Հարությունյանին բաժինը հասնում Crystal Pharmadent ստոմատոլոգիական կլինիկայի սպասարկման կտրոնը։ Խորհրդանշական նվեր նաև հյուրի համար հրաժեշտ ու այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 22-րդ օրը, առջևում է ևս 8 օր ու նույնքան անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Crystal Pharmadent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Լեզանբյուրն սպառված է, հետևեք Ֆորտունալորու մարզային հեռուստաընկերության եթերային աշխատանքին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն, բարի լուրեր։